Այս երիտասարդները տարբերվում են մարտի 8-ի առիթով փողոց դուրս եկած քաղաքական ուժերից։ Առանձնացող արտաքինով եւ հագուկապով աղջիկներն ու տղաները ոչ ծաղիկներ են բաժանում, ոչ էլ բուկլետներ։ Ընդհակառակը, հրաժարվում են ծաղիկ ստանալուց այս օրը։ Երիտասարդները պահանջում են ոչ թե մարտի 8-ին շնորհավորել, այլ ամբողջ տարվա ընթացքում պաշտպանել կանանց իրավունքները։ Կաթսաները թմբուկների ձայներ են հանում ի նշան բողոքի։ Երթի մասնակիցները բողոքում են ոչ միայն ընտանեկան եւ պետական մակարդակով բռնությունից։ Իմ մարմին, իմ իրավունք։ Թույլ չենք տա եկեղեցուն խառնվել կանանց գործերին։ Նրանց դուր չեն գալիս նաև հուշարձանները, դրանք ռազմատենչ գաղափարներ են ներշնչում։ Իսկ այն արձանները, որոնք նվիրված են կանանց, սոսկ ներկայացնում են մոր եւ տնային տնտեսուհու կերպարները։ Երթը ուղեկցում էին ոստիկանները, պահանջելով բանուկ փողոցով չքայլել, սակայն միաժամանակ էլ փորձում էին նրանց հետ վիճաբանության չմտնել։